երկու բան կա աշխարհում անհամատեղելի՝ ծերությունն ու միայնակությունը։ Բայց ցավոք այսօր մեր կողքին ապրում են նման մարդիկ, ում համար փոքրիկ ուշադրությունն անգամ մեծ ուրախության տեղիք է տալիս։ Ողջույն Արցախի հանրայինի եթերում ոգու ժարի հերթական թողարկումն է։ Մեկ օրը գույներով, երաշխությամբ ու տրամադրությամբ լցնելու փորձերն են արվում։ Մարդիկ այստեղ ապրում են կարծես աշխարհից մեկուսացված, մարդկային շփումներին կարոտ ու միշտ հայացքները դեպի տուն ինտերնետի դարպասները։ Իսկ գուցե մի օր հարազատ դեմքեր տեսնեն, ովքեր կասեն, որ եկել են իրենց տուն տանելու։ Իրականում տուն ինտերնետում մեծամասամբ ծերության տարիների միայնակ մնացած մարդիկ են, ովքեր կյանքի իմաստավորում գտնում են միայն այդ հաստատության ամբողջ աշխատակազմի տված ջերմության ու ուշադրության չափաբաժնով։ Տարվա մի օրը ավելի տարբերվող է այստեղ, հոկտեմբերի 1-ի առավոտը շուտ բացվելուն անհամբեր են սպասել։ Գիտեին, որ հենց այդ օրը Բաքում ուրախ պարեղանակներ, աղմուկ ու խինդ է լցվելու։ Նրանք գիտեն նաև, որ այդ օրը ընդամենը իրենց հոգու մենակության ցավը մի փոքր մեղմելու անհույս փորձեր են արվում։ Պարում են երգում հյուր եկած պատանիների ու երեխաների հետ, թվում է նորից երիտասարդանում անհոգ են դառնում։ Նրանք մի օր ապրում են առանց ցավի, առանց տխուր հույզերի։ Տարբերություն կա։ Ես զգացողության նախարարությունը ևս միանում է շնորհավորանքներին եւս երաշխիքը։ Իհարկե այս հաստատությունում, որ տարեցների խնամքի արդյունք պետական մոտեցումը ցուցաբերվում, ամեն ինչ է արվում անհոգ առօրյա բարեկեցիկ կենցաղ ապահովելու համար։ Տուն ինտերնետի բնակիչներից ում են հարցնես, կասեն՝ «Գոհ են»։ Ասում են տարեցների միջազգային օրը հարմար առիթ է, որպեսզի գնահատանքի մեծարանքի խոսքեր ասել ու երախտագիտություն հայտնել նրանց։ Գուցե այդ օրն արժե ասել նաև, որ սիրում ենք նրանց, իսկ նրանք հաստատ դրա կարիքը շատ ունեն։ Տատիկներ ու պապիկներ, դուք եք մեր ազգային կարևորագույն արժեքները մեզ հասցնողը, պահպանողն ու պաշտպանողը, երդաստանների հենասյունն ու օջախների պահապանը։ Պետությունը մշտապես ուշադրության տակ է պահում մեր տարեցներին հուզող հարցերը, ջանքեր գործադրում, որպեսզի նրանք ապրեն արժանավոր կյանքով, շրջապատված լինեն խնամքով ու հոգատարությամբ և իրականացվող բարեփոխումներով, ապահովել նրանց արժանապատիվ ծերությունը։ Նրանց մնում է մաղթել քաջ առողջություն, երկար տարիների կյանք, անհոգ ծերություն, ընտանեկան ջերմություն ու հոգատարություն։ Աշխատանքի, սոցիալական հարցերի ու վերաբնակեցման նախարարի ուղերձը տեղ է հասնում, եւ այսպիսի ուշադրությունից հուզմունքի հետ մեկտեղ տարեցների աչքերում փայլ է իջնում։ Տոնական համերգը, որ հաստատության տնօրինության ու հրավերն ընդունած արվեստի օջախների համատեղ գաղափարով է իրականացվում, ընդհանրապես ժամեր կտևի, սակայն երկար կարձագանքի ծերությունը միայնության մեջ վայելող տարեցների հոգիներում։ Շրջապատողների ջերմությունը ինչ որտեղ փոխհատուցում է ճակատագրով բաժին հասած գորշությանը։ Եթե ես համամիտ եմ այս մտքի հետ, որ կարելի է ուշադրություն դարձնել ոչ թե միայն հոկտեմբերի 1-ի կապակցությամբ, այլ թող դա լինի, ասենք, ամսվա կտրվածքով կամ չգիտեմ, երրամսյակը մեկ կտրվածքով, որը իհարկե կա, ուղղակի որպես մշակութային, ասենք, միջոցառում, որը իրականացվում է այսօր, կարծում եմ ողջունելի է, ինչքան հնարավոր է կարելի հաճախակի կազմակերպել։ Պետությունը հոգում ծրագրերով նպաստում է, որպեսզի Արցախում ապրող յուրաքանչյուր տարեց ունենա բարեկեցիկ կյանք, սա ասվում է արդեն պաշտոնապես։ Արցախի Հանրապետությունում գործում է միայն մեկ ուրեմն տուն ինտերնատ, որտեղ իրենց մշտական խնամքն են ստանում 70-ով 75-ից 80 միայնակ տարեցներ եւ հաշմանդամներ։ Սկսած 2015 թվականից աշխատանքներ են տարվում նաեւ տնային պայմաններում սպասարկման ոլորտը զարգացնելու ուղղությամբ եւ 15 թվականից տնային սպասարկման ուրեմն կենտրոններ են գործում եւ Ստեփանակերտ քաղաքում եւ շրջկենտրոններում։ Պետք է ասեմ, որ տարեցները իհարկե մշտապես գտնվում են պետության ուշադրության կենտրոնում, աշխատանքի, սոցիալական հարցերի եւ վերաբնակեցման նախարարության ուրեմն ամենօրյա գործունեության ուշադրության կենտրոնում է պահպանվում կենսաթոշակային ապահովությունը, տարեցների համակարգի վերափոխումը, վերանայումը։ Այս պահին տուն ինտերնատում խնամում է 78 միայնակ տարեց եւ հաշմանդամ, իսկ տնային սպասարկման շրջանակներում իրենց խնամքն են ստանում մոտ 170 միայնակ տարեցներ եւ հաշմանդամներ։ Տարեցների միջազգային օրը տարբեր մարդիկ ու կազմակերպություններ են նախաձեռնություններով հանդես գալիս։ Հանդիպմամբ, նաև փոքրիկ նվերներով ու քաղցրավենիքով անգամ, այնքան մեծ ուրախություն կարելի է պարգևել այս մարդկանց։ Արցախյան պատերազմի առաջին խմբի հաշմանդամ Արայիկ Հակոբյանն էլ այդ օրը ցանկություն է ունեցել փոքրիկ ուշադրությամբ, գուցե անխոս, սերերին խոստովանելու, որ սեր ու հարգանք հետացում նրանց նկատմամբ։
Իդեպ Արայիկն այստեղ է վերջերս իր եւ իր համախոհների ջանքերով հիմնված «Մեկ ազգ, մեկ բռունց» հասարակական կազմակերպության անունից։ Եվ այդ կազմակերպության գործնեության հիմնական ուղղություններից էլ սոցիալապես խոցելի մարդկանց կողքին լինելն է։ Մեկ ժեստով ասել, որ ձեր կողքին ենք, այսպես է ցանկացել արժևորել տարեցների օրը։ Մեր նպատակը այն է, որ մեր ամբողջ Արցախում մեր այդ ամեն տեսակի խավերին ուշադրության կենտրոնում պահելն է։ Այսօր էլ մենք իմացել ենք, որ մեր տարեցների օրն է, մեր չափով, մեր ուժերի չափով եկել ենք, որ մեր տարեցներին շնորհավորենք իրենց օրը։ Եվ Տեր Աստված ամենագլխավոր իրենց առողջությունում ցանկանում մեր ծնողներն են, միշտ ուշադրության կենտրոնում են։ Ասում է ասած Ղարաբաղցին, որ մարդ մուծանամա կուճիրանամա, լի պիտի միշտ ուշադրության կենտրոնում պահենք։ Բարեգործական օգնություն ենք տամ մեր ուժերի չափ, մեր սովանավորներ կա, մարդիկ կան, որը մեր նպատակն են իմանալով իրանք օգնում են ինչ-որ տեսակի իրանց, մենք էլ ցույց ենք տալիս այն բանով, որ իրանց տված այդ գումարը իր նպատակին է էլի օգտագործում։ Եվ բոլորից է շնորհակալ ենք, այդ մարդկանց, որ իրանք էլ տեսնում են, որ մենք ինչ նպատակ ենք ուզում անենք, իրանք էլ օգնում են դրանով։ Գիտենք պետությունն էլ իր չափն անում, մենք էլ ինչ որ միտեղ մեր ուժերից ուզում ենք օգնած լինել։ Բարեգործական հասարակական կազմակերպություն ստեղծելու գաղափարից մինչև իրականացում երկար չի տևել, արդեն առաջին քայլերին ականատեսնենք։ Մենք ընկերներով, ես Կարեն Գրիգորյանը միասին ինձ մտածավ ենք առաջ մտահղացում ալավը մարդկանց օգնի։ Ես էլ այս վիճակում լինելով երկար տարիներ, իմանալով միշտ էլ ինձ օգնել են պետության կողմից, միշտ էլ ուշադրության կենտրոնում մնալ եւ տեսնելով, որ իմ վիճակից ելնելով, տեսնելով կամ մարդիկ, որոնք չեն կարողանում դուրս գան տներից, բան միշտ ծանր պայմաններում են ապրում։ Հիմա գիտենք, սաղսել գիտենք, որ Ղարաբաղտի մի ընտանիք չկա, որը կռվի մասնակից չլինի։ Ամեն մեկը իր դարդերը ունի, ամեն ընտանիքում կա մարդիկ, որոնք կարիք ունեն ուշադրության համար։ Ես իմ վիճակից ելնելով ուզում եմ մարդկանց իզ նման տողոցում ոչ թե ուշադրությունից դուրս են, այլ ինչ որ չափ պետությունը իր չափով օգնում է, բայց չի հերիքում, սաղս էլ գիտենք, ամեն մարդ սաղ խնդիրները չի կարելի լուծել։ Օրինակ մեր կազմակերպությունն էլ չեմ ասում սաղ հարցերը լուծելու է, մեր կազմակերպությունը ինչ որ չափով էլի թեթևացնում է իրաց դերը, այդ ապրելակերպը մլի վեր ապրաման ինչ-որ չափով թեթևացնենք իրանց այդ հոգսերը։ Սեփական մաշկի վրա է զգացել օժանդակ ուշադրության կարիքը։ Արցախյան պատերազմի օրինակ կռվոց տղաներ կան, որոնք հիմա առանց աշխատանքի են, հիմա մենակ այդ սոցիալական հարցերը չէ՞, իրավական դաշտում էլ, որ ուզում եք ինչ-որտեղ իրավական դաշտում էլ իրաց հարցերը լուծում տանք, արդարությունը պիտի լինի էլի միշտ, որ ծանոթություն չլինի, ասեն իմուս քոնը, այդպեսի բան չլի պիտի լինի։ Իրավական դաշնում միշտ էլ իրաց հարցերը ինչ-որ չափով կարանք լուծենք էլի։ Ամեն ոլորտում էլ մարդկա տարբեր կարիքն է ունի, տարբեր իրավական հարցեր ունի, որ պիտի լուծում տուա։ Օրինակ կարող է քաղաքապետարանը մի հատ հարց լինի, այդ հարցն է լուծում տալիս, իրանք էլ են լուծում տալիս, բայց ասում է մենք էլ շարժ ենք տալու էլի, որ ավելի շուտ այդ մարդի հարցը շուտ լուծվի։ Դե այդպեսի քաղաքապետարն է, քաղաքաշինությունն է, ես խի եմ այդ ասում, որովհետև ես միշտ շփվել եմ իրանց հետ, լինելով այս վիճակում գնացել եմ իմ հարցիս պահավ, որ գնացել եմ միշտ էլ տեղյակ եմ էլի, որ ինչ դժվարություններ ա գնում այդ մարդկանց, որ պիտի այդ հարցերը օգնեն։ Մարդկա աման չմա գնա, չի ուզում իր այդ պրոբլեմը ցույց են տալիս, չի ուզում էլի իմանա։ Մենք ինչ որ կերպ ուզում ենք այդ հարցերը, մեր նպատակներից էլ կա բանակ հասարակությունը, որ մենք գնա միշտ ուշադրության էլի նույն զինվորներին, միշտ պիտի իրանց ուշադրության կենտրոն, որովհետև ամենագլխավոր մեկը մեր զինվորներն են, որ մեր բանակն է, որ մեր անվտանգությունը պաշտպանում է։ Ինչ որ կեպել, որ իրանք տեսնեն, որ վետերաններ են, մենք որպես վետերաններ իրանք էլ միշտ մեզ հարգում են, մենք էլ իրանց ենք հարգում, միշտ էլ իրանց կողքին կանգնած ենք։ Մենք ուրիշ ելք չունենք, մենք պետք է կանգնենք միմյանց կողքի, միմյանց թիկունքում եւ ասենք, մենք միասին ենք։ Այսպիսի հոգեբանությամբ է դաստիարակվում նաեւ այսօրվա Մանուկը։ Մի հիանալի երևույթը եւս ականատեսն են դարձել, որ նորից տարեցների միջազգային օրվա առիթով էր կազմակերպվել։
Այս անգամ մանուկներ, որ գուցե առանց գիտակցելու, թե իրենց ներկայությամբ ինչեր կարող են փոխել ծերության տարիների միայնակ մնացած մեր հայրենակիցների կյանքում. Խինդուցի ծախ, պարեր ու ասմունքներ, մոր, տատիկի փառաբանման տողեր, միթե չափելի է այս երջանկությունը, որ ներկա գտնվողներն են ապրում։ Ստեփանակերտի միայնակ տարեցների տնային սպասարկման կենտրոնի շահառուներն են հրավիրվածները, նվերներ էլ ունեն, իսկ մանկապարտեզի երեխաների հետ մանկանալ, երգել ու պարել միմիայն խրախուսվում է։ Շատերի աչքերին այնքան հասկանալի արդյունքներ կան, և հուզումն էլ բնական է այնքան, որ կարելի է հաղորդակից լինել անգամ առանց խոսքերի։ Հա, տրամադրությունը բոլորինը բարձր էր, մերը ոչ թե միայն տոն օրերին ա լինում այցելությունները, այլ տարվա ընթացքում։ Ամեն օր ա լինում, այ սպասարկում են, իհարկե, ըստ տարեցների պահանջների։ Միշտ ուշադրության մեջ են, բայց կարող եմ շեշտել, որ այս միջազգային տոն օրը ևս մեկ անգամ պարտավորեցնում է մեզ նորից ու նորից ուշադրություն դարձնել մեր տարեցներին, որպեսզի լինեն շրջապատված հոգատար մարդկանցով։ Մանկապարտեզի կոլեկտիվն էլ տատիկների համար հատուկ սրտացավության պատրաստված նվերներն է փոխանցում։ Հաճելի այս մթնոլորտը գուցե այնքան էլ երկար չէ, բայց հաստատ տան պատերի ներսում մարդկանց ծիծաղն ու բարի խոսքը լսելուն կարոտ միայնակ ձերերի համար դեռ երկար է հիշվելու։ Հիացած եմ, որ այսօր տիկին Սուսանան մտաբերեց մեզ և հրավիրեց տարեցների օրվա անթիվ, վեցիրաների օրվա արթիվ, և շատ հիացած եմ ես այսօր ես հիշտի իմ մանկությունը, ճիշտ է, իմ մանկությունը այսպիսի երջանիկ չի եղել, մենք շատ դժվար օրեր եք տեսել, սով եք տեսել, այս պատերազմ եք անցել, երկրորդ պատերազմ եք անցել, բայց այսօր մենք մտաբերեցինք մեր մանկությունը, որ կարող է պատահել, կարող է ավելի լավ լինել մեր մանկությունը։ Հիմա ինչ եմ ցանկանում, ես ցանկանում եմ խաղաղություն, անապ երկիր, որպեսի երջանիկ լինե երեխաները, որպեսի պատերազմ չլինի, կռիվ չլինի, և ամեն մի զինվոր հաղթանակած կամ ուրախ երջանիկ անապ երկրի տակ վերադառնա իր մոր դիրքը։ Շուտով 90-ամյակը բոլորող Լուսիկ տատիկի տպավորություններից են հետաքրքրվում։ Կարծես երեխայի պես թեթևություն առած է հեռանում։ Մեզ հիշելը, կերալը կստեղ ուրախացրով, ուրախ եմ։ Ես միայնակը, բայց թորներ ունիմ, ուրիշ տեղը, Ռուսաստանը, միայնակ թորն ունիմ ստեղ, ինչ հիշում ա պահում ա իմ։ Ուզում եմ, որ իրանք էլ ուրախացնեն, իզնում ա որպես ես ուրախ եմ։ Արդյոք կա ավելի լավ մեթոդ երեխայի մեջ ավակ սերնդի հանդեպ սեր սերմանելու, քան այս շփումներն են։ Այնքան մեծ սրտի թրթիրով են սպասել միայնակ տարեցների այցին, որ մինչև վերջին պահը հուզումը չի ընկրկել։ Դաստիարակության մեջ ամենակարևոր մեթոդը դա անձնական օրինակն է։ Այդ ձևով դաստիարակել են ժամանակին ինձ, իմ սերնդակիցներին, և ես համոզված եմ, որ իրոք սա հրաշալի տարբերակ է, որպեսզի երեխայի հուշերում ընդմիշտ մնա, և այդ ծնված սերը, հարգանքը մեծի, տատիկի, ավակ ընկերոջ, մայրիկի, թեկուզ և ընտանիքի անդամների հանդեպ մնալու է հարատև։ Երեխաները կարող են անգիր արտասանել շատ-շատ բանաստեղծություններ, չգիտեմ, թևավոր մտքեր, ասացվածքներ, բայց երբ նրանք իրենց աչքերով տեսան այդ ալեհեր, ալեզարդ տիկնանց, երբեմն դողդոջուն ձեռքերով, երբեմն հուզական խոսքով, հաստատ նրանց հիշողության մեջ դա կմնա ընդմիշտ, և վստահ եմ, որ նրանք լավ մարդիկ կդառնան։ Երջանիկ ծերություն, միթե կա ավելի ցանկալի ապագա։ Երջանկությունը գուցե ամենափոքր մանրուքն է, մի բարի ժպիտը, մի հոգատար վերաբերմունքը։